Ողջույն։ Ողջույն։ Մարտի 24-ն է։ Ինչի՞ ձենը մոտ ոնց է Պոլերոպսոնը։ Ինչ ասացի, մարտի 24-ն է, 11 աստիճան ջերմություն է։ Գնում ենք դեպի Տաքերը մանկապարտեզը, որտեղ մենք ընտրության էինք գալի։ Ես էլ ոչ մի ընտրության կյանքում չեմ գնա, ով ոնց ուզում է։ Քեզ կբերեմ Անահիտ, ես դուրսը կսպասեմ, կմտնես, կընտրես, ում կուզես։ Թե չէ, դա մեզանից կախված բան է, մեր ընտրություններից։ Չէ, իհարկե կախված է, էս հոյակապ խաղադաշտը։ Օ, լավ մեծ դաշտ սարքեցին, չէ՞, այստեղ։ Դե սենց էլ կար, էլի, ուղղակի։ Հա, ուղղակի ցանկապատով բանով։ Բարելավեցին, վերանորոգեցին, ապրեն։ Նանսեն փողոցով գնում ենք, ծառերը հələ մտածում են։ Դեռ չէ, մտածմանքի մեջ են։ Դե մասիվը ուշ է մի քիչ կենտրոնից։ Հա, խոտն է մի քիչ արդեն կանաչ-կանաչ դուրս գալիս։ Մոտեցանք Գայի պողոտային։ Բա ուրա ցույց չի տալի, ուրա կարելի գնալ, հա, հենա։ Վայ, այն կողմը պիտի կանգնեի, անայց սխալ արեցի։ Ուր են գնում որ։ Ուզում էի մի հատ թոթով հենց բարձրանայի, տենայի, այն այգին մի բան անում են, թե լավ էլ չենք կարող, սխալ կանգնեցի։ Ուղիղ հենա բան է, Հա, ինձ թվաց տեղից է կարելի։ Չէ, ուղիղ արգելված չի, ցույց է տալի, որ միակողմանին ավարտվում է այնտեղ։ Այսքան տեղ միակողմանի է, էլի։ Լավ։ Մտանք Գայի պողոտա։ Հետաքրքիր է, չի, էս դեղին գծերին շատացել է։ Էդ ավտոբուսի գիծ է դառը, բա ինչ անեն, սա դեղին են դրել։ Հա, էդ կա, Բայց ինչքան թոթովենցի վրա էլ էր, այնտեղ էլ չէր։ Հա։ Մեքենաները շատանում են, գծերն էլ արգելքի ավելի են շատանում։ Էդ ասա։ Այսինքն ասում են, քշեք, քշեք, մի կանգնեք ոչ մի տեղ, դավայ։ Որ էլ մեքենա չուզենաս քշես, էլի։ Ես մի հատ ուզում եմ հատուկ շնորհակալություն տիկին Էմային հայտնեմ, տիկին Էմա ջան, ողջույն։ Ողջույն, Էմա ծյոյա ջան։ Ասեք ինչու։ Ինչու, Արմեն։ Որտեւ ինքը մի հատ կոմենտի պատասխանել է մեր տեղը։ Այդ այնքան հազվադեպ բան է, ես նկատել եմ, մերոնք շատերը պատասխանները գիտեն, բայց չեն պատասխանում, չեն գրում։ Տատիս ասաց, լայախ չեն անում։ Հա, իմ տատին էլ էր այդ խոսքը օգտագործում, լայախ։ Հիմա կգրեն, թուրքերեն ա, պարսկերեն ա, թե ինչերեն ա։ Դե որ գիտենք, պետք է գրեն, հիմա ինչ։ Հա, այնտեղ մեկը գրել էր, ժողովուրդ, որ այդ ցուցանակները, բանը շատ է, անգլերեն, ես իմ ռուսերեն, հայերենը քիչ է, այդ խայտառակությունն ա, պետք է հայերեն լինի անպայման եւ այլն։ Մենք պետք է անդրադառնանք այդ Մենք պետք է անդրադառնանք, տիկին Էման գրեց, որ իրանք անընդհատ անդրադառնում են, դե մեզ էլ հասկացեք, ժողովուրդ, չենք կարա սաղ օրը նույն բանը խոսանք, բայց իհարկե մտքներիս մեջ է այդ հարցը։ Դե ընդհանրապես գրում են մարդիկ, որոնք նոր են երևի միացել մեզ։ Նոր միանում են, հանկարծակի մի հատ բան նայում են։ Այտենց։ Ու ընդհանրապես շատ շնորհակալ կլինեմ, եթե դուք էլ մի բանը գիտեք, պատասխանեք կոմենտի մեջ նոր նայողներին, ասենք թե այտենց։ Ինչ է տենց խեղճ ձենով ասեցի։ Տենց։ Այ։ Եկանք Կորյուն փողոց։ Ասում եմ, Անետ, այդ Թոթովենցով սխալվեցի, չգնացի։ Այգին ստուգենք ինչ ա եղել։ Ստուգումների օր ես, հա, ուզում։ Աջան։ Այսօր ստուգումների օր ես ուզում։ Ստուգումներ, հա, խիստ տրամադրություն ա մոտս ստուգողի։ Այդ ստուգողները իմիջիայլոց լավ հարուստ են ապրում, չէ՞, նկատել ես։ Չգիտեմ։ Ես ինքը ստուգող չեմ եղել։ Պետք է ստուգել։ Չէ, տետր ստուգել է։ Հիմա հիշեցի։ Ինչ է ստուգել։ Տետրեր։ Հա, տետրեր։ Աշխատանքներ։ Հա։ Հա կաշառք չէին բերում, որ լավ ստուգես։ Ոչ, ես կաշառք չեմ վերցրել երբեք, մտքովս էլ չի անցել։ Ապրես։ Զատո հենց պառկում ես, աչքերդ փակում ու քնում ես։ Այդ դրա շնորհիվ է։ Վայ, էս ինչ կանաչ է, Անահիտ, էս ինչ պատմություն է։ Դե էստեղ բան է, Ձախի վրա։ Սոչիներ են, ոնց որ դե տույաններ։ Ահա, տենց բան է։ Հեռվից բան չի երևում, բայց դրանք են։ Ինձ թվաց արդեն գարունը ավարտվում է։ Աչքս ընկավ։ Չարենց փողոցի վրա ենք։ Կորյունը փոխվեց Չարենցի։ Ինչ էինք ստուգելու։ Հա, այնտեղ։ Այգեստանում։ Կտրվեց։ Այգեստանում։ Մի անգամ գրեցին, որ այնտեղ սաղ փողոցները համարներով էր, չէ՞։ Որ այ էս սաղ փողոցներին անուններ ենք դնելու, դե ինչքան էս ականավոր հայտնի մարդիկ կային, որոնց անունով փողոց չկա, ահագին կար մի 7-8, կարող է 10 հոգանոց ցուցակ էր, որտեղ այնտեղ, եթե հիշում ես, մենակ մի փողոց անուն էր, մնացածը սաղ համարներով էին։ Ու այդ թվում Մերգելյանն էր։ Այ Նիկանդրը մեզ գրեց, որ կարդացել եմ, որ հղումն էլ ուղարկեց, որ պետք է անվանափոխեն, մենք հիշում ես գնացինք, սաղ համարները նույնն էր։ Հա, հա, Ծիրանա, Ծիրանա։ Անհայտ մատերով է ցույց է տալու։ Սիրում ես, հա, Ծիրան։ Շատ։ Երևի ես вообще միրգ սիրող չեմ, բայց այդ ծիրանը Չէ, ես սև թութն եմ շատ Ծաղիկները նկատի ունեի, Անահիտ, էլ մի։ Դե ես համ ծիրանն եմ սիրում, համ իր ծաղիկները։ Այդ արսացումների շորերը ինձ թվում է այդ ծախող ծառերից են, չէ՞, սովորել Երևի։ մարդիկ։ Ասենք Սայաթ Նովա։ Հիմա ուշադիր ժողովուրդ, թեքում ենք Սայաթ Նովա փողոց։ Էս մեծ շենքին էլ սովորեցինք։ Սկզբից որ թեքում էի, վախենում էի։ Հիմա էլ չեմ վախենում։ Այսենց Սայաթ Նովա, մի վաղ սա Լերմոնտով էր կոչվում, հիմա լրիվ Սայաթ Նովա է։ Ու Խաչմերուկից կթեքվենք Ալեք Մանուկյան, նախկին Մռավյան փողոց։ Էս մի գործն էլ արեցինք։ Բա էս բանը որ հիշում եմ, Դալանը պիտի մտնենք ու այնտեղ տառապենք անհայտ։ Չէ, Դալանը կարծեմ որ շլագբաումով է։ Չէ, հա, թաղամասը սաղ ինչ շլագբաում։ Ոչ մի շլագբաում չկա, բայց ես սրա ոնց բաց թողեմ։ Հեռվից գալիս են Հետևից էլի։ եկան, էլի մտան այդ։ Ստեղ սպասում են մինչև լավ կանգնենք, թող գնան, ինչ ասում։ Բայց այստեղ մարդ չկա, մեքենան մեջտեղը կանգնել։ Այսօր եկանք ժողովուրդ, լանդե նայեք։ Ужас։ Բայց գնաց այն մեքենան, կարող է, ես էլ պետք է գնայի։ Դա էլի չէ, այստեղ համեստություն չի կարելի անել։ Այս կողմն էլ սենց է սա լցված։ Ես էլ ստեղ ա կանգնել։ Ոնց որ բացվեց, հա։ Խուճապի մատնվեցի արագ։ Ախ, գնացին, Անահիտ։ Այս մարդը ինչի՞ սենց կանգնել։ Դե տենց կանգնել է, դրա համար էլ սենց։ Խելք մարդը։ Ինչ գիտես, ով ա, կարող շատ խելոք մարդ է, ուղղակի։ Այդ րոպեին այդտեղ էր պետք իրան։ Լավ, գնանք։ Փորձը ցույց տվեց, որ այո։ Համեստությունը։ Մի հատ էս տղաներին հարցրել ես փողոցի անունը ոնց էր, չեմ հիշում։ Դու հարցրու։ Այնտեղ շլագբաում է։ Ես հյուրանոց էր, այդ հիշում եմ։ Հա, այստեղ եկանք, չէ՞, բակը մտանք։ Լավ տեղ էր։ Այս փողոցի անունը ո՞նց էր։ Մի հատ փողոց անունով։ Չուբարյան ասի, չգիտեմ, Ալեք Շարատալյան։ Շարատալյան, ճիշտ է։ Հիմա սաղ անվանա փոխել են։ Գիտեմ։ Տես, այդ տղան գիտեր, ասում է, սաղ փոխել են։ Ուրեմն իսկապես փոխել են, անույց։ Դե ինչ-որ հատ տեղեր երևում, ոչ հիշում։ Մուտք էինք փակում, ինչ էինք անում, չգիտեմ։ Ստեղ էլ Այստեղ չենք կարող կանգնել։ Երևի կանգնենք։ Ահա, Շարատալյանը այդ միակ փողոցն էր ստեղ, որ անվանում ուներ, բայց լսեցիք, այն տղաներից մեկը ասեց, այն մեկը Չուբարյանն է։ Անահիտ այնտեղ մնաց։ Անահիտ, արի։ Old Armenia Hotel։ Հա, չէ, մենք այն տանն ենք եղել, ժողովուրդ։ Այնտեղ էր։ Հետաքրքիր տեղ էր։ Ահա, նայեք, գրած է արդեն։ Գրիգոր Չուբարյան։ Էն էլ ա Չուբարյան փաստորեն, չէ։ Նա Չուբարյան չի կարող լինել, ինչի՞։ Որտեւ այս ցուցանակի վրա գրած է Չուբարյան 1։ Հա, բայց սլակ է, այն կողմը, անայ Չուբարյան 1-ը։ Այսինքն Չուբարյան փողոցը այնտեղից է սկսվում։ Չէ, բայց գրած է Hotel Old Armenia։ Ճիշտ է։ Այս է այդ Hotel Old Armenia, նա Չէ, Անայ ջան, սլակ։ Հա, վայ, ճիշտ է։ Դե եթե սա Չուբարյան 1-ն է, Այո։ Հա, Չուբարյանը այն կողմ է գնում փաստորեն։ Այո։ Իսկ այն մեկը Չուբարյան չի։ Դրանք տենանք այն մեկը ինչ է դառը։ Մի խոսքով բերել են ցուցանակ։ Ընդ որում դա տենց հին ցուցանակ չէր, փաստորեն, տեսար։ Հա, բայց օրինակ բանը Բյուզանդը, այն որ այնտեղ գրած է Դեմիրճյան փողոց։ Այն մերոնցից մեկն էլ որ անընդհատ գրում է։ Կարեն Եղիազարյան։ Կարեն Եղիազարյանն է։ Այդ փողոցը ոնց է կոչվում։ Մի անգամ գրել էր «Вопрос на засыпку»։ Կայֆ է բռնում այդ փողոցի վրա։ Գնում ենք տենանք, այս փողոցը անուն ունի։ Ասպար։ Այնտեղ տենում ես, ինչ փողոց է այնտեղ գնում։ Բանը։ Այո, ճիշտ է։ Սայաթնովայի ներքևն ենք մենք։ Սա բառ է, բառ ասպար։ Հա, ասում է իրար, բառ ասպար։ Բայց ոչ մի անվանում չկա այստեղ կախված։ Ոնց որ բարմեն Արմեն։ Մնացել բառ ասպար։ Լավ շենք է։ Հավեսով սարքել են։ Բառը երևի մուտքը Սայաթնովայի կողմից է, հա։ Դե։ Տենց ավելի տրամաբանորեն կլինի։ Աստեղ են գրել այդ վաղտ։ Ոնց անենք, մտնենք բառ ասպարը։ Բա ինչ։ Չմտնենք։ Բնակելի շենք է։ Բնակելի շենքի վրա գրում են բառ ասպար, Անահիտ։ Տակը ինչ որ էլի բան ա գրված։ Հա, հոտել ա գրած ինչ որ։ Հոտելին ա վերաբերվում բառ ասպարը։ Դե լավ, չեն ուզում, չենք մտնի։ Մնաց են փակվել։ Մենակ ցուցանակը հանելուկ մնաց, փակվելուց խեն ցուցանակ։ Գայթակղում մարդկանց։ Գնացինք դալշը։ Գնանք նորից Շարատալյան փողոցը։ Արևի վերջի ճառագայթները չենք վայելում, ընկել ենք Դե գիտես, հողերի մեջ։ Որ բոյներս մի 3 մետր ելներ, կբռնեինք արևը, կորսայինք ճառագայթները։ Գայինք, այնտեղ արև էր։ Հաստատ։ Բայց իհարկե։ Մտանք այ մարդ։ Ես իմ ով։ Մեր գործն է, գործ չի, Անահիտ ջան։ Շատ խաղող է։ Շատ ամառը հավես կլինի։ Այս խողովակները ժողովուրդը մի հատ ձև մտածեր, օգտագործեր։ Արի անցնեմ։ Այստեղ ոչ մայք կա, հա մեքենաները վզզում են։ Վայ, ճիշտ ես ասում։ Ոնց գնաս։ Մայթ չկա։ Դե ամեն մեկը ոնց իրան հարմար է սարքել, հա։ Դրա համար էլ մայթ չկա։ Էս էլ են շենքն է այս կողմից էլ նայ։ Հա, այս ինչ որ ծանր փողոց է։ Այստեղ հեծիոտ նախատեսած չի։ Լավա ցուցանակ չկա փողոցով չքայլել։ Կարար ելներ էլի, չէ՞։ Սա դե ինչ կա, դե երգում է իր համար։ Այստեղ վարդեր շատ կային լավ։ Դե հա, այստեղ հաստատ բան հա։ Գեղեցիկ է։ Ահա, եկել է։ Եկել է արդեն։ Եղբայր Կեռնեխը։ Ինչ լավ է երգում։ Մարդ սլուխ ունենար իմանար, էս ամեն անգամ նույնն է երգում, թե տարբեր է։ Հա, էսի ամենավերջի թարմացրածներից է, էլի լավն է։ Բայց սլուխ չունեմ այդքան է, որ տարբերեմ։ Շատ հավես է երգում։ Էս էլ էր լավ տեղ, մի հատ շատ լավ երիտասարդ էր, հիշում ես, մտանք խոսացինք։ Շատ վատ եմ հիշում, գիտես։ Հիշում եմ, որ մտանք, բայց ես երիտասարդին չեմ հիշում։ Այստեղից մտանք։ Հա, ինչ որ վարձով էր ապրում։ Զանգը տվեցինք, մտանք։ Չէ, Արմեն, վարձով էր ապրում։ Ոնց էր, հա, առաջի հարկում։ Կարծեմ ասեց եղբայրներ են էս տունը։ Բայց ինձ հետաքրքրում էր ոնց են սենց գեղեցիկ նկարել, այդ չեմ հիշում։ Մեկ էլ հիշում եմ, գիտես ինչ, էս փողոցը աջ որ թքվեցինք, մի կնոջ հետ խոսեցինք, երկար զրուցեցինք այստեղի ապրող։ Հա։ Հա։ Չեղավ, անայ, սաղ ցուցանակները կպցրել են։ Ավդալբեկյան։ Թադևոս։ Թադևոս Ավդալբեկյան։ Էդ են քիրուրգ Ավդալբեկյանն, հա։ Երևի էլի, ես ուրիշ չգիտեմ Ավդալբեկյան։ Բեգյան։ Չուբարյանը շատ լավ մարդ էր։ Ի դեպ տղան էլ էր հետաքրքիր մարդ, ահագին։ Ավդալբեկյանն էլ լավն էր։ Դե հա, ես հիշում եմ ցուցակը կարդացի, մեկը մեկից լավ մարդիկ էին։ Մենք եկանք մեծ խաբարով, տենանք սա համարները։ Այ այստեղի ապրողները զույգեր մի հատ գարաժ էին մտնում, դեմ էին, որ այդ փողոցների անվանումները փոխվի, որտեվ ասեց, այնքան պետք է թղթաբանություն փոխվի մեր հասցեով, էլի, որ ասում եմ։ Փոստատարները պետք է գնան վերա ուր էիր գնում դու որպես դասատու վերապատրաստման։ Անայ ջան, այդ սաղ ճիշտ ես ասում, բայց մենք էս փողոցում չէինք, որտեղ մեզ Չէ, էս կնոջը էստեղ չտեսանք, ավելի վերև։ Հա, ինչի ավելի վերև, դե ասա։ Այս գարաժն էր իրանցը։ Հաստատ։ Այո։ Մենք որտեղ կպած Մերգելյան փողոցն էինք ման գալի, ի դեպ ասեմ, այն կողմն է Մերգելյանը, արի գնանք։ Գնանք Մերգելյանը գտնենք, գրած արդեն։ Մեքենան գալու է մեզ բրդի։ Կարելի է ծառերի անուններն էլ անվանափոխել։ Ծիրանի անունը դնել Էս արդեն տես ինչ Հուդայի ծառ, Անահիտ, այդ ժամանակ արդեն Պուշն է, չէ, չէ։ Հա։ Բացվել։ Ասում է ծիրանի բուրմունքից հետո այդ մեքենայի գազի հոտը ինչ զզվելի է։ Հա։ Հաճելի չէր։ Ինչ անե ջան։ Թքվեց։ Էս լավ է, չէ՞, էս մի հատ ինչ-որ սովետական շենք է մնացել, ինչ օին են գլխին հանել։ Ինչ է ստեղ Հոտել է։ գրած։ Այնա գրած է։ Հոտել Ինչ արագ տենում ես։ Միակասը։ Հա, ինքը նենց ամրոցի նման է, չէ՞ ոնց որ։ Բայց վերևները ինչ են սարքել։ Բայց կասանը ամրոց չի, ամրոցը կաստլն էր, անայդ։ Հա, գիտեմ։ Շատ հետաքրքիր է այս շենքը ինչ ա եղել սովետի ժամանակ։ Բնակելի, հա, երևի, բայց ինչ որ նենց ճոխ շենք է։ Արի ես էլ նայեմ, ինչ։ Ինչքան խողովակ են դրել, այ մարդ։ Դե այդ բարձրահարկ շենքի բաներն են, չէ՞։ Հա։ Վաճառվում է 570 մետր քառակուսի, հələ տես ինչ ցենտր տուն անայդ։ Բայց դե գալը դժվար է, պատկերացնում ես ամեն օր։ Էսա, Սերգեյ Մերգելյան։ Այո։ Մի րոպե, այն մյուս կամերայով նկարեմ։ Ահա։ Սերգեյ Մերգելյան 1։ Այնտեղ էլ հին հասցեն մնացել է փոստատարի համար։ Հայաստան, այո։ Ինչ ա գրած? Հինգերորդ, էլ ինչա վերջի 3 տարը չեմ հասկանում։ Հինգերորդ փողոց անայդ, ինչ կա։ Փողոց ա, չեմ Դա էլ ինչ պետք է լինի։ Դե մի քիչ Սերգեյ Մերգելյան փողոցով զբոսնենք։ Հա, պլաշի գոտին, ճիշտ է։ Այս լուրջ տուն է։ Գինը գրած էր։ Չէ։ Ծիրանի ծառերով։ Չէ, բայց այդտեղ գալը տանջանք է, այ մարդ։ Ամեն օր պատկերացնում ես, գալիս ես, չգիտես երբ կմտնես Շարատալյան փողոց։ Այս շենքը պատկերացրա, որ չկար, ինչքան այստեղ տարածք էր, լավ տեսարան էր, Սայաթ-Նովա փողոցի վրա։ Հա, ճիշտ ես ասում։ Այս մարդկանց էլ լավ նեղեցին, հա, փաստորեն այս շենքով։ Հա, բայց ով է հաշվի առնում մարդկանց կարծիքը։ Բլոկ արեցին։ Ասկի մեկ-մեկ որ բողոքում են, էլի ոչ մի բանի չեն կարող հասնել։ Էլ ուր մնաց։ Սերգեյ Մերգելյան փողոցով պետք է զբաղվել, են Չուբարյանը ավելի բաներ, չէ, լավն էր։ Նա ոնց որ կարճ էր ավելի այն փողոցը, չէ՞։ Չիմացանք։ Այստեղ ինչ որ մանկապարտեզ կար մասնավոր։ Ես հիշում եմ վերջում հաստատ մի հատ հյուրանոց կար։ Հենց կարծեմ Մերգելյան էլ կոչվում էր։ Այս շենքը հələ ոնց են կողքից, վերևից լավ մեծացրել են։ Էս ի՞նչ է։ Ռազմավարական զարգացման գործակալություն։ Ինչ որ է։ Ինչով են տենո զբաղվում։ Ես ամեն մեկը մի հատ ինչ որ Ռազմավարական զարգացումով։ Գործակալություն է հնարում։ Զատո հետո լուրերում որ խոսում է, տակը գրվում է ինչ էր գրած։ Ռազմավարության գործակալության տնօրեն։ Գործակալության։ Հա, չէ, բայց էս այն փողոցը չէր, գիտես։ Երևի վերևը էլի փողոց կա։ Չէ, էս այն է։ Զուգահեռ։ Բա ուր է այդ մանկապարտեզը։ Կլինի էլի։ Ինչ ա եղել որ։ Այն է, ճիշտ է, այն չի։ Էս ինչ ա։ The Armenian Հայկական ակնաբուժության նախագիծ բարեգործական հիմնադրամ։ IKEA։ Կյանքը, սա գնանք։ IKEA կարդում է։ Ինչ ես ասում։ Հա, բարեգործական է։ Էն էլ աչք ա նկարած։ Որ աչքով չտան։ Այս լավ լռություն ա։ Այս սենց են ապրել առաջ։ Սենց տները եղել համեստ։ Ոնց, էս խաղողը բան ա, նայ, կտրած ա։ Ոնց կտրած ա։ Էսա նայ։ Վայ, հա, ճիշտ է։ Ինչ ափսոս։ Այդ միտինգում, որ վաղը գնանք, կնշենք, որ այնտեղ մի հատ խաղող կտրել են։ Այս մասը արդեն լավ շենքեր են, տես։ Դու հաստատ որոշել ես միտինգին գնալ, հա։ Հա, բա ոնց, մի հատ չտեսնենք, մի հատ չմասնակցենք։ Մի կողմից լավ է, որ տենց ակտիվ է ժողովուրդը, էլի, չէ՞։ Մի քիչ իրանց զգաստ կզգան, էլի, ովքեր։ Քաղաքապետարանը, ղեկավարությունը, Վլաստ հայերեն ոնց է։ Այս է։ Հա։ Բայց ոչինչ գրած չի։ Դե ներկած է մանկապարտեզի նման։ Մասնավոր մանկապարտեզ է, այո։ Հա, ով որ Հələ գիտի, մի հատ գիտի։ էլ ծնող հանդիպեցինք, ասեց, տղամարդ էր, երիտասարդ, ասեց, շատ լավ է։ Հիշում ես։ Չէ։ Իսկ ես հիշում եմ։ Նույնիսկ տես կալասկայով, այսինքն մսուր էլ կա, էլի երևի։ Սկսեց լավանալ Մերգելյան փողոցը։ Չէ՞։ Այո։ Հետաքրքիր է, այստեղ բացի Դալանից ուրիշ տեղ չկա այս փողոց մտնելու։ Այս տեղանքները։ Ինչ լավ տուն է։ Չէ՞։ Լավն է, բայց չի վաճառում։ Թե Օ, ջուրի էս ինչ վաճառում մեծ է չի։ այս կողմից էլ նայ, այս շենքը Հա, նայ։ շենքը շատ երկար է։ Սա երևի մի քանի ընտանիք են։ Էս էլ պակաս չի։ Սմոլնին ոնց որ լինի, չէ՞։ Այս պատերն է, չէ՞, լավ։ Երկու հատ շենք էր կարելի այս պատից սարքել։ Բայց ինչ է, տավերտին, հա։ Լավ Չէ։ մշակված է։ Տրավերտին չի։ Բա ինչ է։ Ֆելզիտովый տուֆ։ Մարմար է։ Ֆելզիտ տուֆ է, Անայդ ջան։ Հաստատ։ Интересный район, да? Կարող է ինչ-որ ուրիշ հանքավայրից է, բայց մոտավորապես ոնց որ Բայց լավ մշակված է։ բանկի շենքը։ Շիլիֆովկա են արը։ Հա։ Ասում եմ Վլաստը ոնց է, չիմացանք, է։ Власть? Հա։ Ասենք, Իշխանություն։ հա, վայ։ Ասենք, եթե Սիրադեղյանը ասում էր Վլաստ, հիշում ես, ասել էր, Տեր-Պետրոսյանին ասել էր, արա Վլաստը չեն տալի, այլևն Վլաստը չի կարելի տալ։ Ինչ լավն էր էս ծառը։ Այ սենց է շենքերը։ Այս էլ են Լոժնի խաղողն է, հա, փաստորեն, չէ, մեկն էր։ Էս ինչ ծառ է, Անահիտ։ Սա ինչ որ գիտեի ոնց որ սենց որ աճում է։ Բոլորը դրանից է իմիջիայլոց։ Ծիրան չի, հա։ Չէ, չէ։ Բայց շատ սիրուն է։ Ծիրանը ավելի սիրուն է։ Էս է մի հատ էլ հին շենք։ Էլ է, այնտեղ ծիրան։ Այն։ Այն, հա, համաձայն եմ։ Եկան տղեկը, չէ, այն մեկը գնաց կոսից։ Այս էլ է հին շենք։ Օհ, հələ ինչ խաղող է, հաստ։ Էսա գրած է, SM ինչ Улица կնշանակի։ Սերգեյ Մերգելյան։ SM, հա, SM-ը նշանակում է Սերգեյ Մերգելյան։ Ես հիշում եմ իր անունով էր։ Բայց Apartment։ ինչի է գրած 30 մետր։ Դու ասա։ Չգիտեմ։ Կարծում ես 30 մետրից չի լինի, սխալ են գրել։ Իսկ հյուրանոցն էլ է Սերգեյ Մերգելյան։ Դե տենց էր գրած SM apartment։ Ինչ լավ։ Հին տներից է, չէ՞։ Հա։ Սա որ լավ մաքրեն, կարա ահագին գեղեցիկ բան լինի։ Հա։ Բացի մաքրելուց լավ բան անեն։ Քարով պատ, ինչ են ասում։ Չէ, պետք չի։ Հենց ուղղակի մաքրեն։ Երեսապատ էլ նկատի ունես։ Հա, Էս ինչ գործ են բռնել ստեղ, այ մարդ։ Երևի ստեղ մի քիչ լեն տեղ էր, մեքենա կարելի էր շրջադարձվել, բան, հա։ Սերգեյ Մերգելյանը շարունակվում է, հեսա գրած է 19։ Էն էլ սրտակը, SM Apartment։ Երևի սա է, հա։ Apartment, էլ ինչ կա ստեղ։ Ըստ են սլակի, հա, ուրիշ բան չի երևում։ Այստեղ արդեն ինչ-որ ուրիշ անուն է։ Ֆիզկուլտուրնիկների։ Հա, այս փողոցը դառավ ֆիզկուլտուրնիկների, հա։ Չէ, դե փողոցը վերջացավ։ Այս արդեն ուրիշ փողոց է, էլի։ Այստեղ պրծավ, հա, Սերգեյ Մերգելյանը։ Ֆիզկուլտուրնիկները գիտես խի է կոչվում։ Ֆիզկուլտ ինստիտուտի հետևն է։ Չէ, այս փողոց բարձրանալու համար ֆիզկուլտուրնիկ պետք է լինես։ Չէ, ես չեմ ուզում լինեմ։ Ֆիզկուլտուրնիկ չես փաստորեն դու։ Այս մեկն էլ նայենք էստեղից, էս ցանկապատից եւ գնանք։ Հա։ Հետաքրքիր է, բայց այս apartment-ը չի երևի, չէ, որտեվ apartment-ը գործող բան է պետք է լիներ։ Բայց սա երևի չի էլ հələ բնակվելի չի։ Այսինքն նկարեմ, որ երևա, չէ, սա չի apartment-ը, մի րոպե սրա դիմացն է, քթանք։ Հեսա ցույց տամ։ Հա։ Էսա մտածում։ Այո։ Улица Սերգեյ Մերգելյանը 19, ինչի ա տենց գրած։ Ինչի՞։ Որտեվ սրանց ֆիզկուլտուրնիկների փողոց է։ Իրանց մուտքը այն կողմից է, էլի։ Հա։ Հասցեն այն փողոցի վրա, էն ինչ ծուխան դու։ Խորոված են սարքում։ Հա։ Իսկ մենք ընկել ենք եսի ինչով ենք զբաղված։ Մարդիկ լուրջ գործով են զբաղված այն մարդ։ Հա, էս apartment-ը։ Տես վերևը տերասա ունեն եւ այլն։ Այս փողոցը ուր է տանում։ Չարենցի փողոց։ Հա, սենց գնում ես Չարենց, հա։ Շնորհակալություն շատ։ Շենքը, այս շենքը որ երևում։ Այս բարձրը։ Հա, կողքաստիճաններ կա։ Հա, շնորհակալություն շատ։ Իսկ մի բան հարցնեմ, էլի, դուք այստեղ եք ապրում, այս թաղամասում։ Հենց Չարենցի փողոց։ Հա, հիմա այստեղ գալու համար անպայման այն դալանից է պետք մտնել, թե ուրիշ տեղ էլ կա։ Ուրիշ տեղ էլ կա։ Որտեղ։ Դալանից հիմա ես որ եկել եմ, ոչ դալանով, այս հյուսային համալսարանը որ կա։ Այո։ Համալսարանի կողքից տեղ կա։ Ախ, էս հյուսիսային համալսարանն է այնտեղ։ Թե միայն մարդկանց։ Չէ, մեքենաների, չէ, ցույց տարա։ Մեքենաներին այն կողմինը փակ է, բայց մեքենա երևի դալանով կմտնի։ Մեքենան մենակ դալանով, հա։ Բայց մեկ էլ գիտեք որտեղից է։ Այս Սահակովայի վրա այս թաղաշենքներից է, այդ նման խանութը որ կա։ Այդ կողքից Այն բարձր շենքերը դիքայիցն մեքենայով, հա։ Հա, մեքենայի տեղ են։ Հենց այդտեղով էլ են իջնում։ Բայց եթե այն կողմը չես կարա, այդտեղից դու գաս, փակ է։ Այս կողմից պիտի խռացնես։ Այս ծանր կյանքը, Նույն բանն է գալիս։ ծանր կյանքը։ Դուք ստեղ եք, հա, ապրում հենց։ Հենց Չարենցի։ Հա, Չարենցի վրա եք, այսինքն դուք Գործս եմ գնում եմ։ ինչ որտեղ կարճ ճանապարհ։ Ես, հա, չէ, էս է։ Իմ կարճ ճանապարհը էս է, Հյուսիսայինի կողքով մտնում եմ։ Համալսարանի, հա։ Այս արանքում մեքենայի տեղ չկա։ Հա։ Ճիշտ եք անում, ձևը գտել եք։ Դիքը բարձր։ Դե դրա համար սենց լավ տեսք ունեք, էլի։ Այս մեր տունը հենց մոտ է, էլի դպրոցի կողքն է։ Հա, որ դպրոցն է այդտեղ մի րոպե։ Հիմա Խրիմյան հայ։ Ահա, հա, վсё։ Առաջ 21 կողմից։ Այո, այո։ Շնորհակալություն շատ։ Ձեզ լավ օր։ Տերևս մարդիկ հարմարվում են, էլ ֆիթնես միտնես էլ պետք չի գնալ, ավելորդ փողեր ծախսել։ Ուրեմն տեղեկություն ստանալուց հետո Անահիտը շատ հետաքրքիր, ես կասեի, դավադրական պլան կազմեց։ Դավադրական ինչը, предательский? Չէ, Բայ։ Заговорческий։ Заговор։ Այս շենքերից մեկն է հյուսիսային պողոտան, չգիտեմ որն է։ Պողոտա։ Ասում են պողոտա այնքան Համալսարան։ Համալսարան, հեսա կգնանք կգտնենք իհարկե։ Այնտեղ, եթե հիշում եք, այգի է, իսկ ես պետք է գամ այդ անդուր փողոցից Դե արի մեքենան փողոցով գնանք դեպի մեքենա, էլ ինչ։ Բա չես ուզում։ Չէ, արի սենց կնստես այգում, ես կգամ էլ ինչ։ Հա, բայց այդտեղ այդքան պետք է պտտվենք այդ նեղ։ Ոնց այդ կինը եկել էր։ Գիտենք, գիտենք։ Մի առանձնապես բարդ բան չի ստեղ։ Բայց ես անջատ եմ, քանի որ ոչ մի հետաքրքիր բան չկա։ Այս կատուների աշխարհ եկանք։ Մեկը վերևը։ Մեծ հույսերով մոտեցավ Անահիտ։ Փիշիկը եկավ։ Շատ լավն է, մռութը լավն է էլի։ Մեկն էլ այնտեղ մնաց։ Հեսա նայ արում, ինչ լավ մռութ։ Մի րոպե, Անահիտ, լուրջ գործով եմ զբաղված։ Այ այն կողմերից եկանք, ժողովուրդ ջան, այն կառուցվող շենքն է։ Ու գնում ենք մի հատ փիսոյի մռութը։ Լավ է, Անահիտ։ Նեղացավ։ Բայց պետք է անի։ Կանչում ենք, բայց ոչինչ չենք տալիս։ Այ ինչ որ հիմնարկ ձեռնարկություններ սկսեցին երևալ։ Սենց դուրս կգանք Ալեք Մանուկյան, չէ՞։ Հա, դուրս եք գալիս։ Այդ լավ է, շնորհակալություն։ Տեղեկության։ Անեց, ստեղ մի տեղ կարող է նույնիսկ սա է, Հրանտ Շահինյանի անվան սպորտ դպրոց կար, բայց համոզված չեմ, որ այնտեղ նայ սլաքով գրած է, հրաձգարան ա եղել մի վաղտ։ Հրաձգարան։ Ծիր։ Բայց այս շենքը շատ նման է, երբ որ մենք Մոսկովյանից մտանք Հրանտ Շահինյանի այդ անվան դպրոցը, սպորտային, ու կողքը այս էլ շենք Մենք երբ ենք մտել Հրանտ Շահինյանի անվան սպորտ։ Ա, դու Ալբերտ Ազարյանի հետ ես։ Ալբերտ Ազարյանն էր, հա։ Ես էլ զարմացա։ Չէ, չէ, սա սխալ էր։ Հեսա ցույց տամ։ Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարան։ Այո, մասնաշենքն է։ Հերթական։ Չէ, ուրեմն սա չէր Հրանտ Շահինյանենն է, բայց գիտեմ այս կողմերը մի տեղ է։ Այս մեկն էլ աչքի հյուսիսայինն է։ Բարև ձեզ։ Ստեղ եք ապրում։ Չէ։ Իսկ ոնց կարանք դուրս գանք։ Չէ, արդեն պարզ է, սենց ենք դուրս գալի։ Ես այդ կողմով եմ գնում, հա։ Չէ, գիտեմ ես այստեղը, հյուսիսային համալսարանը ծանոթ է։ Շնորհակալություն։ Ասեցի Հրանտ Շահինյանին հարցնեմ, որտեղ է։ Հա։ Այս կողմեր։ Շահինյան այդ սպորտ դպրոցն է։ Հա։ Էն է, այնտեղ է։ Ո՞րն է։ Այս ինձ որ գնում եք, այստեղով սենց դուրս կգաք, պրակ այնտեղ է։ Չէ, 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 մենք այն կողմից եկանք։ Այստեղ, այստեղ։ Այստեղ։ Հա, այստեղ։ Հա, այս կողմից։ Հապա կշփոթվես, բա ինչ կանես ստե։ Լաբիրինթոսները։ Սա հյուսիսայինն է հաստատ, չէ՞, այս մեկը։ Հա։ Հա։ Հա, պետք է իջնենք, հա, դեռ։ Հա, պարզ է։ Հեսա գնանք, ես կհիշեմ արդեն, բայց չեմ գնա այսօր։ Մենք չենք կարող օգնենք։ Հա, Այո, հիշեցի արդեն, այս փողոցով եմ գնացել ես։ Շատ երկար։ Շնորհակալություն ձեզ։ Հա, երկար պատմություն է այդ։ Անահիտ հələ ծառ նայի։ Այո։ Բայց ես ինչ որ տեղից բերել դրել են աչքիս։ Քարեր են կողքերը դրել, որ չընկնի։ Ակսակալ։ Իսկ ինչի՞ց ես համոզված, որ բերել դրել են։ Լավ, մի բաներ ասեցի։ Ահա, արի դուրս գանք։ Արդեն այնտեղ սաղ ծանոթ է։ Ստեղ էլ ա մտնելու պրոբլեմը։ Ասա։ Ես էլ որ Դալանից երկու անգամ լենա։ Հա, էս բանն ա, Անահիտ, մանկավարժականն ա, ես էլ հյուսիսային։ Հա, մանկավարժականն ա։ Էս մի կորպուսն ա, էն էլ, հա, լավ։ Ակուրատնը ասում էի մասնաշենք, մասնաշենք։ Վերջը ասեցի կորպուս։ Դե մասնաշենքը հայերեն ա, կորպուսացին ռուսերեն։ Հասկացա։ Լավ, ոչ հյուսիսայինը այն կողմը մնաց, էլ չեն գնա այնտեղ։ Եկեք ստեղ, Անահիտը որոշեց ստեղ նստի, չգիտեմ խի։ Բա որտեղ նստեմ։ Հա, երևի այն կողմն ա ավելի հարմար։ Հա, եթե շատրվաները այստեղ մոտիկ լինեին, այնտեղ միշտ ինձ լավ արևոտ ա, բայց չէ, մենք ահագին ներքևից չանք։ Համենայն դեպս այն նստարանը էս մեկից արդեն լավն ա, մեջքով ա։ Այն այն մեկը։ Բայց հովի մեջ է։ Ես արևի տակ էի ուզում։ Հիմա քեզ արև կգտնենք։ Բայց արևը ինչ որ շատ բարձր է աչքիս, Անահիտ։ Ահա, էս էլ մանկավարժական է։ Գցեց, գցեց։ Ահա, էս էլ մանկավարժական է, հայեր։ Նայеш լավ պարում են։ Բավական մեծ է, չէ՞։ Այս էլ մի մասնաշենքն է, մի հատ փաստորեն հետևն էր մաս։ Այս աղջիկեք էլ ինչ հավես պարում են։ Դե լավ, գնանք։ Անահիտ, բայց ինչ որ աչքիս անհույս է արև տեղ գտնելը։ Լավ, արի գնանք։ Ես երկար չեմ դիմանա նստեմ էլի այդ հովին։ Ցուրտ է բավականին, այ։ Դե գնանք։ Ալեք Մանուկյան փողոց։ Լավ ներքև ենք իջել, հլա նայ որտեղ։ Դե հա, հեն ա, ռադիոյի տունն ա այն արևի տակ։ Էս այն լավ շատրվանն ա, չէ՞։ Այո, կարապ։ Կարապ։ Այնտեղ ա մի փոքր արև, բայց ոչ մի նստարան չկա։ Չգտանք արև։ Ահա, էս էլ ֆիզկուլտ ինստիտուտը մոտեցանք։ Այստեղ էլ են վախտին ինքան եմ եկել բիլիարդ խաղացը։ Այստեղ ոդելագիծ է վաճառվում էին, ես հիշում եմ։ Հա։ Հա, այս վերջերս, չէ՞, շատ շուտ չէր։ Չէ, Սովետի վաղ չէր։ Հա։ Հա։ Դե մի Մենք նկարում էինք այդ վաղտ։ Համենայն դեպս։ տարի հաստատ։ Այն սրճարանը նայ ինչ լավ արև ա, ոչ մի հատ նստարան չկա, դրանք էլ են ռեմոնտ անում ոնց որ։ Ֆիզկուլտուրնիկները դուրս եկան։ Սպասի մի հատ դրանց ցուցանակները նկարեմ։ Դու գնա, Անահիտ։ Հա, երկու հատ էր, ես ասի, բայց ստեղ ուղղակի գրած ա կրթության, գիտության, ես ինչ նախարարություն։ Էս էլ հենց հասկացաք։ Էս ա, հա, իրանց լոգոն։ Ահա, էս էլ շենքը։ Ես հետաքրքիր է, բնակելի է, չէ՞։ Ինչքան Տեսնենք։ կբարձրանան։ Հիմա Wellness Center հասանք, հա։ Հա։ Դրա համար է ասում ահագին կա նստեիր։ Բայց ինչի՞ ինգալզավիկը։ Արինկում անցնենք, էլ ինչ ենք ուզում մտել։ Անցնենք։ Էս համեստ բանը հələ տես ինչ դառավ, Անահիտ։ Լստեն հայ, սաղ այգին գրավեցին։ Էս բոլորը իրանցն է։ Հաբա ինչ է, իրանցից սկսեց ամեն դեպս։ Ստեղ մի մոմենտ սաղ մաքրեցին, բան Էս որ ինչ կլաբ է, տես գրած։ Դե գրել են էլի։ Մենք մտել էինք այստեղ մի անգամ։ Հա։ Լավ զավթեցին այգին։ Սա երկու անգամ փոքր էր, ստեղ սաղ քանդեցին մի մոմենտ, հետո էս մի հատը հայտնվեց։ Մենք մտանք, նենց խեղճ ասեցին երեխաներ են բերում, լողացնում ենք, ինչ որ լողավազան ա։ Հետո կամանց, կամանց։ Էս մեկն էլ ամերիկյան համալսարանինն ա։ Այո։ Եվ էստեղ բաներն ա։ Ավստրիական ավիաուղիները։ Ավիաուղիները, բայց հիմա ինչ որ ուրիշ բան ա գրած։ Հա։ Ինչ որ Դելտա կարող է դա ավստրիականը։ Չէ։ Ավստրիան։ Վայ, այստեղ ինչ գեղեցիկ է, հələ նայ։ Այո, մենք էստեղ էլ ենք մտել։ Մեծ ռեստորան ա այստեղ։ Էն ֆլագման, հա։ Չէ։ Էստեղ Արմենի ծնունդը մի տարի այդ տերասայի վրա արեցինք, եթե հիշում եմ, փոքր էր։ Անկապ կառուցվում է, մեկ էլ հանկարծակի մի հատ գեղեցիկ անկյուն է ստացվում ինքն իրան։ Ես մի հետ եմ տել։ Դալանը երևաց, Անահիտ։ Հա, շենքը երևաց։ Դալանը հələ հեռու է ահագին։ Սա Town. Երևան։ Փաստորեն։ Դա էլի քաղաք են կառուցել։ Հա, էլի, խոսքով էս օղակաձևում վերացնելու գործը չի ստացվում։ Միտեղ վերացնում են, մյուս տեղը Այստեղ արդեն շատրվաններն են սկսվում։ Նորերն են հայտնվում։ Սա կարող է էլի սուկես անենցնա։ Սա շատրվանները իհարկե չեն աշխատում։ Անահիտ, արի մենք ստեղ հրաժեշտ տանք հենա։ Դալան էլ այնտեղ ոչ մի հետաքրքիր բան չկա իհարկե ցույց տալու։ Այս մասը սենց մի հատ ես ցույց կտամ ուղղակի։ Այն շենքերը, հիշում եք ոնց են նեղել ամբողջ Այգեստանին։ Երկինքը ինչ լավ բացվեց, ամբողջը մաքրվեց։ Հա, լրիվ մաքրվեց։ Այնտեղ ռադիոյի տունը։ Այստեղ էլ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Այստեղ էլ մենք։ Լավ մնաք, ժողովուրդ ջան։ Ստեսություն ժողովուրդ ջան։ Միշտ առողջ։ Եվ այս սենց խաղաղ երկինք։